Եկեղեցու դեմ հարձակումները միշտ էլ եղել են, բայց այդ հարձակումներից եկեղեցին ոչ թե տկարացել է, այլ իր բնույթով ավելի զորացել։ Եկեղեցին ինքը նվիրապետական կառույց է, որտեղ խնդիրները լուծվում են ոչ թե ստատուսներով, այլ եկեղեցական ժողովական որոշումներով։ Եվ եթե իսկապես կա նման սրտացավություն, ապա կարծում եմ ոչ թե պետք է ստատուս գրել, այլ զանգահարել ամենայն հայոց հայրապետին, այցելել Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Եթե խելամիտ լինեին մեր ղեկավարները, ապա կօգտվեին եկեղեցական դիվանագիտությունից։ Այդ երբ որ դու հարվածում ես հայոց եկեղեցուն, դու հարվածում ես քո ինքնությանը։ Կա Հայաստանում էլ եք արդեն սկսել ազգապահպանությամբ զբաղվել։ Վտանգավոր Արստամ։ Այո, մենք այդ խնդիրը ունենք։ Հանգիստ նստեք տեղները, այն որ հերթը հասավ ձեզ, դատավորներին են, տարբեր կատեգորիաներ, կարծես թե հերթը հասել է հոգևորականությանը։ Հայ հոգևորականը խեղճ չէ, հայ հոգևորականը հայոց բանակի զինվորի եւ հրամանատարի կողքին է։ Այդ սահմանադրության կետը լինի թե չլինի, հայոց եկեղեցին պիտի շարունակի իր առաքելությունը։ Եկեղեցին կարող է դատի տալ։ Որտեղ եպիսկոպոսն է, այնտեղ ժողովուրդն է։ Եվ հաղորդությունը վավերական է դառնում, որտեղ կա եպիսկոպոս։ Եկեղեցին կարող է որևէ մեկին հաղորդությունից զրկել եւ ապաշխարություն նշանակել։ Ավելի վատ տարբերակներ կան, կարող ես բանադրել, եկեղեցուց հեռացնել։ Բոլորը մեր զավակներն են, բայց մենք մեր զավակներին հորդորում ենք այս սխալ զավակներն լինում են անառակ։ Անառակ են լինում, սխալվածել են լինում։ Հնարավոր է, որ իրենք ունեն նաեւ իրենց սրտի հայրապետի տեխնացուն, եպիսկոպոսների տեխնացուն։ Փաշինյանի գլխավորած արշավանքը վեհապարի ու հոգևորականության դեմ չի դադարում։ Մեղադրանքները ծանր են ու ընդհանրացված։ Բարև ձեզ, ես Արկադի Գրիգորյանն եմ, կիզակետում այսօր ինչու եւ ինչ անել։ Կփորձենք վերլուծել հոգևորականի հետ։ Զաքարիա Ծայրագուն վարդապետ Բաղումյան, բարի գալուստ կիզակետ, Աստվածօգնական Սուրբ Հայր։ Աստված պահապան, շնորհակալություն հրավերի համար։ Որպես այսօր Կանք դրանից այս հարցակում արշավը, ես այդպես եմ կոչում, ոչ միայն ես, վարչապետի ու իշխանության կողմից վեհապարի ու եկեղեցու նկատմամբ, համ հոգևորականների նկատմամբ համախմբով, կոնկրետ մի մարդու անուն չեն տալիս այս պարագայում։ Ինչի մասին է վկայում, սա նեղ խմբի իշխանական նեղ խմբի մտայնություն է, թե այդուհանդերձ հասարակության որոշակի շերտի, ինչու որտեղ արդյոք խոսվում որ հասարակության մեջ դեգրադացիա կա ինչ որ առումով, հոգևորի պարտություն կա կամ հոգևորի նահանջ կա, այսինքն դա ավելի լայն է, թե զուտ վարչապետի կամահաճույք եւ այլն։ Եթե նայում ենք պատմությանը, ապա եկեղեցու դեմ հարձակումները միշտ էլ եղել են, բայց այդ հարձակումներից եկեղեցին ոչ թե տկարացել է, այլ իր բնույթով ավելի զորացել։ Եվ բնականաբար եկեղեցին որպես Քրիստոսի խորհրդական մարմին հնարավոր չէ հաղթել։ Եվ բնականաբար, երբ նման հարձակումներ են լինում, մենք փորձում ենք անդրադառնանք, թե ինչու։ Հստակ է մեկ փաստ, որ հայոց եկեղեցին այսօր անգամ այս հարձակումների ներքո համարվում է ըստ սոցհարցումների ամենաբարձր վարկանիշ ունեցող հաստատությունը։ Որովհետև այն միակ ազգային ինստիտուտն է, որ դարերով եկել է անընդհատ եւ մի տեսակ մեր պատմության կրիչն է, մեր հիշողության կրիչն է եւ նաեւ այս մեր ինքնության կարևոր բաղադրիչների փոխանցող։ Հետևաբար այն ամեն ինչ որ հիմա տեղի է ունենում, պարզապես կեղծ օրակարգ է։ Կեղծ օրակարգ, որովհետև եկեղեցին ինքը նվիրապետական կառույց է, որտեղ խնդիրները լուծվում են ոչ թե ստատուսներով, այլ եկեղեցական ժողովական որոշումներով։ Եթե իսկապես կա նման սրտացավություն եկեղեցու հանդեպ, ասում հետևորդ եմ, հոտի անդամ եմ, որպես հոտի անդամ ախր իրավունք չունեմ, լավ պահանջելու կամ խնդրելու, որ չի ուզի հնչեցնել, բայց ամեն դեպքում մեջ բերեն, որ այ կաթողիկոսը թող վեհապար ասի ինքը զավակ ունի, մյուսները կուսակրությունը խախտել են, չեն խախտել եւ այլն, ինք այդպես է մեկնաբանում։ Ասում ես իրավունք ունեմ իմանալու։ Հիմա տեսեք, երբ այս ամենը տեղի ունեցավ այս աղմուկը, երբ որ ընդամենը օրեր առաջ Բեռնում մի շատ կարևոր միջազգային գիտաժողով տեղի ունեցավ, որում որ հայոց հայրապետը հանդես եկավ իր խոսքով եւ նաեւ Մեծիտան Ինկիլիկիո Արամ առաջին հայրապետը իր խոսքով հանդես եկավ, որը նվիրված էր արցախահայության իրավունքների պաշտպանությանը, բարձրաձայնմանը, մեր գերիների հետ կապված խնդիրներին, հոգեվոր մշակութային ժառանգության ոչնչացմանը Արցախում եւ այլն։ Եվ եկեղեցին փաստորեն մնացել է միակ ձայնը, որը
խոսում է այս թեմայի շուրջ։ Իշխանությունները, այսինքն սրանով իրենց խնդիրը թիրախը կներեք վեհապարն է, եկեղեցին է, հոգևոր, ունեք այդ պատասխանը դուք օրինակ։ Տեսեք, եկեղեցին ինքը նվիրապետական կառույց է, այսինքն աստիճանակարգություն սկսում է Սարգսակից, վերջանում է ամենայն հայոց կաթողիկոսությամբ։ Եկեղեցում խնդիրները ունեն լուծման իրենց տարբերակներ, ինչպես օրինակի համար պետություն ունի կառավարություն, ունի գործադիր մարմին, ունի օրենսդիր մարմին, ունի նախարարություններ եւ այլն, այդպես էլ եկեղեցին է։ Ունի իր ժողովական մարմինները, ունի որոշման կայացման իր գործընթացները եւ այլն։ Եվ այս գործընթացները դարերով ամրագրված, սրբագրված կառույցներ են, այսինքն դրա համար եկեղեցու հետ հարաբերվելիս պետք է շատ կարևոր մի բան իմանալ, որ այն նվիրապետական կառույց է, այսինքն այնտեղ նստած չէ մեկը, որ նախարար, որ կարող ես մի հրամանով փոխել կամ նորին նշանակել։ Դա նվիրապետական կառույց է, իսկ նվիրապետը ամենայն հայոց կաթողիկոսը ընտրվում է ազգային եկեղեցական ժողովի կողմից ՑՄԱՀ։ Եվ եթե իսկապես կա նման սրտացավություն, ապա կարծում եմ ոչ թե պետք է ստատուս գրել, այլ զանգահարել ամենայն հայոց հայրապետին, այցելել Մայրաթոր Սուրբ Էջմիածին, նստել, խոսել։ Ի վերջո նաև ներկայացնել իր դիտարկումներ, թե եկեղեցին կուզեի, որ այսպես բարեփոխ։ Միգուցե ասում եք, ճիշտ ես ասում։ Ճիշտ եմ հասկանում ձեզ։ Իհարկե, հիմա ի վերջո 2018 թվականի իշխանափոխությունից հետո շփումներ եղել են, չէ՞։ Վարչապետը այցելել է Մայրաթոր Սուրբ Էջմիածին, անգամ գրառումներ է կատարել, որ Էջմիածինը մեր հոգևոր կենտրոնն է, առանց Էջմիածին այսինքն հնարավորություններ կան։ Ստատուս գրելով կամ հայոյանքի մակարդակի խոսույթով չեն հարաբերվում եկեղեցու հետ։ Եվ ես անկեղծորեն զարմանում եմ, ինչքան պարապ են, որ կարող են ժամը 1 մի ստատուս գրել։ Երբ որ մեր երկիրը կանգնած է գոյաբանական մարտահրավերների առաջ։ Եվ այս առումով իսկապես եկեղեցին մնացել է միակ կառույցն է, որ բարձրաձայնում է դրսում հատկապես մեր իրավունքների մասին։ Ես մի բան կուզեի ավելացնել, որ եթե խելամիտ լինեին մեր ղեկավարները, ապա կօգտվեին եկեղեցական դիվանագիտությունից։ Այսինքն այնտեղ, որտեղ որ պետությունը չի կարող ավելի ազատ լինել, եկեղեցական դիվանագիտությունը կարող է այնտեղ բարձրաձայնել մեր իրավունքների մասին, բայց մենք տեսնում ենք, իրենք կներեք ասում են, մեղադրում են դրանում եկեղեցին ինքը նախաձեռնող չէ, եկեղեցին փոխանակ քաղաքական հարցերի երկրներում խառնվի, թող գնա ինքն էլ այդ ձեր ասածը գերիների հարց բարձրացնի, ասեն Կիրիլի հետ հանդիպում են, թող բարձրացնեն եւ այլն եւ այլն։ Իրենք էլ հակառակ ասում են, դուք ինչի նախաձեռնող չեք այդ հարցում։ Ուրեմն տեղեկատվության պակաս կա։ 2020 թվականից հետո անընդհատ ամենայն հայոց կաթողիկոսը դիմել է նամակով տարբեր եկեղեցիների գահակալներին, տեղի են ունեցել հանդիպումներ, մեր թեմակալ առաջնորդները Հայաստանում, թե Սփյուռքում այս խնդիրը միշտ պահել են։ Եվ անընդհատ բարձրաձայնվել է արցախահայության վերադարձի, նրանց իրավունքների, մեր գերիների, ուրեմն պահվող, ուրեմն անմարդկային պայմանների, շինծու, ուրեմն դատավարության եւ վերջապես հոգեվոր մշակութային մեր ժառանգության ոչնչացման համար։ Տեսեք, մեկ բան ձեզ ասեմ։ Հասկանում եք, դարեր շարունակ, հազարամյակներ շարունակ Արցախում միշտ հայ է եղել։ Չի եղել մի ժամանակ, երբ որ հայ չի եղել։ Եղել են տարբեր տիրապետություններ, բայց հայը միշտ եղել է։ Մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, որտեղ հայ չկա ընդհանրապես։ Եվ մենք այս գիտակցությամբ պիտի ապրենք։ Այն կեղծ օրակարգերը, որոնք հիմա դրված են քաղաքականության մեջ, չգիտեմ, սա փոխենք եւ այլն։ Ես չեմ կարծում, որ այսօր ուրեմն կուսակրոնության հարցը, որը բարձրաձայնում է, որը եկեղեցու ներքին կանոնակարգով է որոշվում, սա այն կարևոր հարցն է, որ պիտի բարձրաձայնվի եւ այլն։ Դա հասարակության պահանջ է մի շերտի, թե այդ իմ առաջին հարցում կար նման դեր, ձեր կարծիքով, թե հենց Փաշինյանի ու նեղ խմբի այսպիսի հարցեր բարձրելը։ Դե բնականաբար հասարակության այսօր այդ խնդիրը չի հետաքրքրում, հասարակության այսօր հետաքրքրում է խաղաղության կեղծ օրակարգը, մեր սահմանների ամրությունը, մեր բանակի հզորությունը, այն հողատարածքները մեր Հայաստանի ինքնիշխան հանրապետությունից, որոնք գրավված են մեր թշնամու կողմից, դրանց վերադարձը եւ այլն։ Գիտեք, ինֆորմացիոն տեղեկատվական հոսքերը այնքան շատ են, որ մարդը այսպես չի կարողանում կողմնորոշվել, բայց այսօրվա խնդիրները թողել ենք, մեր առօրյա կարևոր գոյաբանական մարտահրավերները մենք ընկել ենք ինչ-որ երկրորդական բաների հետևից, կարծես թե ցույց ենք տալի իբր օրակարգ ենք ձևավորում։ Ես ընդհանրապես նմանատիպ դեպքերում, երբ որ լինում է շինծու օրակարգ, ես դրա ներքո փորձում եմ տեսնել, որ ինչ-որ գործընթացներ են տեղի ունենում,
որոնք փորձում են այսպես ստվերել։ Տեսեք, երկու հզոր գերտերությունների եւ Ռուսաստանի պաշտպանության նախարարը, եթե չեմ սխալվում, նաեւ ԱՄՆ-ի պետքարտուղարը Ռուբիոն, իրենք անդրադարձան, որ Սյունիքում իրավիճակը մտահոգիչ է։ Բայց տեսեք, մեր հասարակության մեջ վիրտուալ այդ հայրենասերների շրջանում այս մասին չի խոսվում։ Եվ այսպես որպես ինֆորմացիոն խայծ նետվել է այս խնդիրը եւ անընդհատ քննարկվում է։ Եթե իսկապես Սյունիքը երկրորդ պլան է գնացել կողմից ասած։ Եվ շատ կարևոր է ընդհանրապես կյանքում զանազանել կարևորը երկրորդականից, բայց մենք շատ անգամ երկրորդականը դնում ենք առաջնային եւ այն կարևոր բաները թողնում ենք։ Եվ ի վերջո եկեղեցի պետության միասնությունից միայն պիտի շահի մեր հասարակությունը։ Այո, ես հասկանում եմ, որ կա գուցե նաև այսպես նախանձով են նայում, որ այնուամենայնիվ բոլոր հարձակումներին չնայած մեր եկեղեցին բարձր վարկանիշ ունի։ Եկեղեցին։ Եվ մենք Փառք Տիրոջ իսկապես ունենք լավ հոգևորականներ, որոնք իրենց ծառայությանն են։ Հանուն մեր հայրենիքի, հանուն մեր ժողովրդի եւ հանուն Աստծո։ Այսօր լավ, այդ ամենը հասկացանք։ Հիմա հասկացանք, որ հասարակությունը չի աջակցում, հասարակական չի պահանջը։ Նաև հասկացա ձեր ասածից, որ այդքան էլ անկեղծ չէ Փաշինյանի մղումը, բարի թե չէ կզանգարեր վեհապարին եւ այլն։ Լավ, այդ պարագայում ունեք պատասխանը, ինչու ուզում են ընդամենը վեհապար փոխել, եկեղեցին քանդել, իջեցնել եկեղեցու են սահմանադրությամբ սահմանված նաև ազգային չէ, ազգային եկեղեցու ստատուս ունի, ուղղակի եկերոնական կառույց չէ, սա մեր ազգային եկեղեցու բացառիկ եւ այլն եւ այլն։ Այսինքն եկեղեցին քանդել, այսպես դե թույլ կտակ բառը օգտագործել, թե վեհապարին հեռացնել, ինչով է խանգարում վտանգավոր եկեղեցին իշխանության համար։ Նպատակը ձեր կարծիքով։ Տեսեք, եկեղեցին վերկուսակցական, վերքաղաքական մարմին է։ Եկեղեցու բուն առաքելությունը մարդկանց փրկության առաջնորդներն է, Աստծո խոսքի միջոցով։ Բայց հայոց եկեղեցին նաև լինելով ազգային եկեղեցի, մեր ինքնության պահապանն է։ Մեր պատմության, մեր պատմական հիշողության կրիչն է։ Երբ որ դու հարվածում ես հայոց եկեղեցուն, դու հարվածում ես քո ինքնությանը։ Եվ մենք ի վերջո պարտական ենք հայոց եկեղեցուն եւ այն նվիրյալ հոգեվորականներին, որ այսօր ունենք հայրենիք։ Տեսեք, օրեր առաջ հայոց եկեղեցին տոնախմբում էր համբարձման տոնը, երբ որ մենք նաեւ հիշատակում ենք ուրեմն Սսից Սուրբ Էջմիածին ամենայն հայոց կաթողիկոսության ուրեմն վերահաստատումը։ Ինչու սա կատարվեց։ Որովհետեւ մեր վարդապետների երազանքներ աթոռի տեղափոխությամբ նախ ազգահավաք նշանակություն ունեցավ այն, որովհետև ժողովուրդը արտագաղթում էր եւ մեր վարդապետներն ու հայրապետները մտածում էին, որ եթե աթոռը կրկին վերահաստատվի Սուրբ Էջմիածնում, ժողովուրդը կհամախմբվի եկեղեցու շուրջ եւ նաեւ սրանով նաեւ նրանք թաքուն գերազանք ունեին հայոց հողում վերականգնելու հայոց պետականությունը եւ պատմությունը ցույց է տվել, որ դարեր շարունակ եկեղեցին դարձել այդ ինքնության կրողն ու փոխանցողը։ Այսօր տեսեք, մենք երկու առաքելություն ունենք, հոգեփրկչական, այսինքն մարդու փրկagorցության հետ գործ ունենք հոգիների, Աստծո խոսքի քարոզությամբ եւ մենք ազգապահպան առաքելություն ունենք։ Ի վերջո Սփյուռքում հայոց եկեղեցին ինչ է անում։ Պարզապես երկարացնում է կյանքը։ Այն բոլոր հայերը, որոնք եղել են հայ եկեղեցու մեջ, կարողացել են պահել իրենց ինքնությունը, լեզուն եւ այլն եւ այլն։ Կա Հայաստանում էլ եք արդեն սկսել ազգապահպանությամբ զբաղվել։ Դե ցավոք սրտի։ Այո, մենք այդ խնդիրը ունենք, որովհետեւ տեսնում ենք, որ հատկապես կրթական ոլորտում այն ճակերտավոր բարեփոխումները, որոնք տեղի են ունենում, նպատակն է վերաշարադրել մեր պատմությունը։ Տեսեք, հայոց եկեղեցու պատմություն առարկան դուրս հանվեց, որը եզակի առարկա էր ոչ միայն սիրված աշակերտների, այլ նաև ծնողների կողմից, որտեղ դրա այդ առարկայի միջոցով ոչ միայն գիտելիք էր հաղորդվում, այլ նաև ձևավորվում էր մարդու քրիստոնեական ազգային ինքնությունը։ Ունենք նոր դասագրքեր հայոց պատմության, որոնք պարզապես խայտառակություն է։ Մենք տեսնում ենք, որ հստակորեն տեղի է ունենում արժեքների փոփոխություն, այսինքն այն, ինչ որ մեզ համար կարևոր է, ցույց են տալիս, որ չէ, այս ամենը պետք է վերաձևակերպել իրական Հայաստանի ներքո կեղծ արժեքների եւ այլն եւ այլն։ Խանգարում եք, այսինքն դուք խանգարում եք պետության այդ ծրագրին, այսպես ձևակերպեմ, դրա համար էլ ձեր դեմ այսպես աշխավը ուզում են խեղճացնել, ասել աչք վախեցնելը ժողովրդական բառեր եմ կիրառում, մարդիկ բարձ հասկանան։ Դա է նպատակը։ Նու խելոք մեջ բերեմ իրեն հանգիստ նստեք տեղները, այն որ հերթը հասավ ձեզ, չէ՞, դատավորներին են տարբեր կատեգորիաներ, կարծես թե հերթը հասել է հոգեվորականությանը։
Ճիշտ եմ, դուք այդպես եք ընկալում։ Այլ կերպ կմեկնաբանեի, այնուամենայնիվ հայ եկեղեցականությունը ի գլուխ ունենալով ամենայն հայոց կաթողիկոսի, մենք շարունակելու ենք մեր առաքելությունը։ Անկախ ամեն ինչից։ Անկախ ամեն ինչից, իհարկե, շարունակելու ենք մեր առաքելությունը Աստծո խոսքը քարոզելով, արժեքները քարոզելով եւ դառնալով ինքնության պահապանը։ Չի խեղճանալու, հա, ճակերտավոր ասեմ եկեղեցին, այսինքն այն որ ձայները եկեղեցին ձայնը չի կտրի աչք քաշի իրեն, ասի լավ դե բան չանենք, հա, ճիշտ եմ հասկանում ձեզ, կարող եք այդպեսի ուղիղ ասել, նաև կարող եք մեկնաբանել հայտարարությունը վերջին, հա, եպիսկոպոսատ ժողովի, այնտեղ էլ մի քանի կետ կար։ Տեսեք 2020 թվականի Արցախյան պատերազմում բազում հոգևորականներ էին մասնակցում եւ կարծում եմ, որ եւս մեկ անգամ մեր ժողովուրդը համոզվեց, որ հայ հոգևորականը խեղճ չէ, հայ հոգևորականը հայոց բանակի զինվորի եւ հրամանատարի կողքին է եւ որպես հայրենիքի պաշտպան մեր արժեքների պաշտպան։ Նաև խաղաղ ժամանակում եմ մասին խոսքը։ Մենք հիմա տեսեք խաղաղության մեջ էլ ի վերջո մենք ինչ ենք անում, անկախ չենք այդքան պարապ չենք, որ ժամը մեկ միած ստատուս գրենք եւ զբաղվենք այդ ստատուսներով, հավանումներով եւ այլն, մենք մեր առաքելությունն ենք անում։ Հիմա տեսեք այս հաղորդումից հետո ես գնալու եմ եւ մենք կրթական հանձնախմբի ժողով ունենք, որովհետեւ նոր կրթական ծրագիր ենք ներմուծելու ամբողջ Հայաստանում։ Այսինքն մենք շարունակում ենք մեր առաքելությունը եւ իմ հորդորն է պարզապես հասկանալու համար եկեղեցու կառուցվածքը։ Եկեղեցին մի նախարարություն կամ գրասենյակ չէ, դա նվիրապետական կառույց է։ Եթե ուզում են իսկապես կա այդ սրտացավությունը, կա այդ ցանկությունը եկեղեցին ավելի զորացած տեսնել, դրա համար ոչ թե պետք է ստատուսներ գրել, հրամայել մյուսներին անպայման նույն խոսույթի մեջ լինել, այլ կարելի է զանգահարել ամենայն հայոց հայրապետին, գնալ, գալ, Մայրաթոր Սուրբ Էջմիածին հանդիպել եպիսկոպոսների հետ, վարդապետների հետ։ Ի վերջո տեսեք, այս տարիների ընթացքում ներկայիս ղեկավարությունը բազմից առիթներ է ունեցել շփվելու նաև մեր եպիսկոպոսած դասի հետ, չէ՞։ Այսինքն կարելի է այդ հարցը բարձրացնել, եթե իսկապես նրանք շատ հուզում է այդ հարցը, կարող էին բարձրացնել, կարող էին լուծումներ առաջարկել, իրենց օգտակարությունը բերել, բայց երբ որ տեսնում ենք, որ այստեղ ոչ թե սրտացավությունն է, այլ պարզապես նպատակ կա եկեղեցին տկարացնելու, ինչ պիտի անենք։ Տկարացնել, որ ով ուժեղանա, Հայաստանը լեցուն է զանազան կրոնական կազմակերպություններով, օրենքը ինձ որպես հայ քրիստոնյա առաքելակ եկեղեցու, որ ես գիտեմ դրանք ինչ են, բայց օրենքը ինձ թույլ չի տալիս այդ բառը կիրառել։ Կրոնական կազմակերպություններ անվանենք, որ իրենք ուժեղանան։ Դե հիմա հստակ փաստ է, որ տեսեք 2018 թվականի, այսպես ասած, Թավշյա հեղափոխությունից հետո կրոնական կազմակերպությունները զանազան աղանդավորական հոսանքներ ավելի ակտիվացել են եւ բացահայտ են սկսել այդ ամենը անել։ Եթե նախկինում ինչ որ առումով նաեւ զգուշավոր էին, հիմա շատ բացահայտ են եւ կարծում եմ մի շատ հստակ քաղաքականություն է վարվում, փորձելով ցույց տալ, որ բացի հայոց եկեղեցուց կան նաև այլ եկեղեցիներ եւ կրոնական կազմակերպություններ, բայց տեսեք, միգուցե մի օր էլ հավասարեցնեն, ճիշտ եմ հասկանում ես։ Ամեն ինչ կարող է մտավախությունը կա սահմանադրության են իմ ասած կետը փոխելու։ Ես անկեղծ ես մի բան ասեմ, այդ սահմանադրության կետը լինի թե չլինի, հայոց եկեղեցին պիտի շարունակի իր առաքելությունը եւ ի վերջո մենք չենք այս սոցհարցումները արել, դրանք արել են մասնավոր ընկերություններ եւ դրա մասին շատ լավ տեղյակ են նաեւ պետական այրերը։ Այսօր ամենաբարձր վարկանիշ ունեցող ազգային հաստատությունը հայոց եկեղեցին է։ Հայոց եկեղեցին ամենամեծ ցանցն է աշխարհով մեկ։ Եվ չօգտվել այս հնարավորությունից, չօգտվել այս գանձարանից, պարզապես մեղք է։ Եվ եթե ինչ որ մեկը իրեն համարում է կամ հրճակում է որ ինքը հայոց եկեղեցու հավատարիմ անդամն է, իսկ եկեղեցին նվիրապետական կարգ է, դու չես կարող լինել եկեղեցու անդամ եւ մերժել նվիրապետությունը։ Դրանով դու քեզ դուրս ես դնում եկեղեցուց եւ դու եթե մի քիչ շարունակես, պարզապես կարող ես դառնալ կամ աղանդ, կամ հերձված, կամ մեկ այլ բան։ Մերժել եք ինչքան մեկ ասում, Փաշինյանի տիկինը ու էլի մարդիկ ընդհանրացված անվանում էին մանկապիղծներ, ուղիղ տեքստով։ Մանկապիղծներ, կուսակրոնությունը խախտողներ եւ այլն, ինչ այս պարագայումից նվիրապետությանը էլ հարգելու կամ հետևորդ լինելու մասին է խոսքը։ Ու ընդհանուր մանկապիղծներ են մնացածներ էլ չեմ ասում։ Ուրեմն երկու հարց տվեցիք, փորձեմ պատասխանել։ Կուսակրոնության հարցերը կամ ընդհանրապես եկեղեցականների զանցառությունները դրանք քննվում են բացառապես եկեղեցու բարձրագույն մարմինների կողմից։
մանկապղծության մեջ մեղադրանքը շատ ծանր մեղադրանք է։ Նաև քրեական։ Այո, եւ քրեական։ Եթե նման բան կա, եւ թե իրենք իմացել են եւ լռել են, ապա նշանակում է իրենք մասնակից են այս ամենին, եւ եթե սրան չտրվի նաև իրավական գնահատական, նշանակում է զրպարտում են։ Դատի կտա, եկեղեցին կարող է դատի տալ։ Նման բան հավանական համարում եք, օրինակ այդ արտահայտության համար։ Սա շատ ծանրագույն մեղադրանք է, քրեական եւ բարոյական էլ չասեմ։ Այնուամենայնիվ պիտի տեսնենք, թե ինչպես կզարգանան իրադարձությունները։ Իմ կարծիքով լավագույն տարբերակը խաղաղվելը, հանդարտվելն է, եթե իսկապես կան մտահոգություններ, կան սրտացավ մոտեցումներ, դրանք անպայման պիտի քննարկել սեղանի շուրջ, խոսելով, զրուցելով։ Եկեղեցին չի կառավարվում ստատուսներով։ Ստատուս գրելով ոչ մի, այո, կարող է ինչ-որ մի զանգված կա վիրտուալ հայրենասերների եւ աստվածասերների, որոնք ապրում են, գրում են, կոմենտում են, մեկնաբանում են եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց մի շատ կարեւոր հարցի եմ ուզում անդրադառնալ։ Ուրեմն հաճախ ասում են, որ եկեղեցին ժողովուրդն է, չէ՞։ Այո, մենք բոլորս ենք, այո։ Դուք հայոց եկեղեցու զավակ եք, չէ՞, մկրտված։ Հարկով իհարկե։ Այո։ Հիմա դուք եկեղեցին եք, դուք ինչու մկրտություն չեք անում, խոստովանություն վերցնում։ Ինչու չեք անում։ Չէ, որովհետև դրա համար կա Ուրեմն նշանակում է եկեղեցին, այո, նշանակում է եկեղեցին ժողովուրդն է, այս արտահայտությունը թերի է եւ ոչ ամբողջական։ Եկեղեցին այն բոլոր հավատացյալներն են, որոնք մկրտված են եւ ապրում են այդ եկեղեցու կյանքով։ Հավատացյալը եկեղեցի է դառնում առաքելական հաջորդականությամբ, խորհրդական կյանքով։ Ավելի պարզ ասեմ, առանց նվիրապետական կարգի, առանց հոգևորականության եկեղեցի չկա։ Եթե չկա եկեղեցի, ուրեմն չկա պատարակ, չկա հաղորդություն, չկա խոստովանություն, չկան խորհուրդներ եւ այլն եւ այլն։ Ուրեմն նվիրապետությունը եկեղեցու անբաժան մասն է։ Չի կարող լինել մի եկեղեցի առանց նվիրապետության։ Եթե դու քեզ համարում ես հայոց եկեղեցու զավակ, ուրեմն դու նաև պարտավոր ես հարգելու այդ նվիրապետական կարգը։ Եկեղեցականի դատաստանը տրված է Աստծուն։ Սա էլ նաև իմիջիալից այս մտածողությունը դեռևս ամրագրված է երկրորդ դարից։ Սուրբ Իգնատիոս ուրեմն Անտիոքացին ասում է, որտեղ եպիսկոպոսն է, այնտեղ ժողովուրդն է։ Եվ հաղորդությունը վավերական է դառնում, որտեղ կա եպիսկոպոս կամ եպիսկոպոսի կողմից թույլ տրված անձ, այսինքն առաքելական հաջորդականությունը, որը ձեռնադրության խորհրդի միջոցով եկեղեցում կա, որով որ ձևավորվում է նվիրապետական կարգը, առանց դրա եկեղեցի չի կարող լինել։ Իսկ առաքելական եկեղեցու հետևորդը, որ ասում է ես դրա հետևորդ եմ Փաշինյանը, դուք օրինակ հետևում եք տեսեք, դուք երբ եք հիշում վերջի անգամ Փաշինյանին պատարակի մասնակցելիս։ Ես անկեղծորեն չեմ տեսել, բայց գուցե ինքը ինչ որ եկեղեցի այցելում, չգիտեմ։ Ամեն դեպքում մայրաթորում չեմ տեսել։ Մեծ որ գալիս էին միշտ։ Վերջում այդ հայտարարությունը տարբեր կերպ մեկնաբանվեց, ասում էին թույլ է, մի քիչ վախվորած է, տարբեր մեկնաբաններ, երկչոտ է, ավելի կոշտություն էին պահանջում եկեղեցուց։ Եվ այնտեղ կար միտող, եւ դուք արդյոք այդպես է, թե եկեղեցին հենց այդպես էլ պետք է վարվեր, ճիշտ է։ Ու այն տողը կար հետաքրիր, որ ասում են իրավասու մարմիններին հորդորում թե կոչ են կանում զսպել, ինչ իրավասու մարմին, ով պետք է զսպի, ինչի նկատի ունեք, այդ մասը չբացվեց մի տեսակ։ Ընդհանրապես մեր ժողովրդի զավակները տարբեր ընկալումներ ունեն։ Նրանց մեջ կան պահպանողականներ, կան այսպես ավելի ագրեսիվ մոտեցում ունեցողներ, մի մասը ասում է պետք է մենք զանգերը հիմա ղողանջեցնենք, դուրս գանք, բանադրենք, նզովենք եւ այլն։ Բանադրենք, նզովենք եւ այլն եւ այլն։ Եվ իմիջիալից եկեղեցին ունի այդ գործիքակազմը, բայց չենք Աշակ Սրբազանի ելույթից դեռևս չենք օգտագործել։ Եկեղեցին կարող է որևէ մեկին հաղորդությունից զրկել եւ ապաշխարություն նշանակել, բայց կա դա։ Այո, իհարկե կա։ Աշխարհիկ, հա, մարդուն կարող է։ Այո, իհարկե։ Ոնց է կոչվում կասեք ինչ կարող է։ Հաղորդությունից զրկել։ Դու կարող ես հաղորդությունից զրկել, ավելի վատ տարբերակներ կան, կարող ես բանադրել, եկեղեցուց հեռացնել, բայց սրանք ամենածայրահեղ որոշումներ են։ Ամենավերջին եկեղեցուց հեռացնելն ամենածայրը։ Այո։ Հիմա տեսեք, ընդհանրապես կա գործիքակազմը չի կիրառվում, դա պարզենք, հա, որովհետև շատ մարդիկ չգիտեն։ Նայեք, եկեղեցին երբ որ ինչ-որ մի հայտարարություն է տարածում, եկեղեցին անհատներ չեն, դա կոլեգիալ մարմին է։
Բնականաբար եպիսկոպոսները, երբ որ հավաքվել են, եղել են տարբեր կարծիքներ։ Եվ այդ կարծիքների հանրագումարում ընդունվել է այդ հայտարարությունը։ Եկեղեցին չի կարող առաջնորդվել զգացական վիճակով կամ այն մարդու կամ կուսակցության ցանկությամբ։ Եկեղեցին անշեղորեն ընթանում է իր առաքելությամբ, այսինքն ծառայելով իր ժողովրդին, հայրենիքին, հայոց պետականության, Աստծո խոսքը քարոզելով, արժեքները քարոզելով։ Եվ մենք այս հորդորել է Փաշինյանի համար քիչ չէ, հորդորելով այդ բառը հորդորում ենք իշխանության եւ այլն, ուզում ասեն մեղմ չի։ Տեսեք, այնուամենայնիվ, եթե մարդ իրեն քրիստոնյա է համարում, սաղմոսներ է մեջ բերում, ավետարան է կարդում, սա իսկապես շատ լավ է, բայց կա նաեւ հույս, որ մարդը պիտի փոխվի, որ մարդը պիտի անդրադարձ կատարի։ Դա ապաշխարությունն է։ Երբ որ մարդը անդրադարձ է կատարում, այսինքն իր կյանքն է փոխում։ Հիմա այս հայտարարությունը շատ հավասարակշռված, հստակ ձևակերպումներով ուրեմն հայտարարություն էր, որը ուղղված էր ոչ միայն կոնկրետ մարդկանց, այլ նաև իրավասու մարմիններին, որոնք որ պիտի հսկեն։ Տեսեք, այն խոսույթը, որը գործածվում է հիմա համացանցում կամ պետական իշխանավորների կողմից, անհարիր է պետական։ Երեք Ալեն Սիմոնյանին լսել եք։ Այո, լսել եմ։ Ձեռքը եւ այլն եւ այլն։ Անհարիր է այդ ամենը։ Այսինքն ինչ եք կարծում, որ եկեղեցին պիտի իջնի այդ մակարդակի, մենք սկսենք այդ խոսույթով խոսել։ Եվ նաև մի բան էլ պիտի ասեմ։ Ընդհանրապես, երբ որ հոգևորականների մասին կարծիք են արտահայտում, նախ պիտի մի հատ իրենց անցած կյանքը նայեն։ Եվ նայեն այդ հոգևորականի անցած կյանքը։ Հատկապես խոսքը վաստակ ունեցող մեր հայրենիքի, մեր պետականության զորացման համար իրենց կյանքը տված հոգևորականների մասին եմ ասում։ Այսինքն տեսնում ես երիտասարդ պատանի, որ կյանքում որևէ բան չի արել, դուրս է գալիս այս կամ այն հոգևորականին է քննադատում, բայց մարդը ոչինչ չի արել։ Սա էլ է նորմալ, որտեղ մենք ընկալում ենք, որ սրանք էլ բոլորը մեր զավակներն են, բայց մենք մեր զավակներին հորդորում ենք այս սխալ զավակներն լինում են անառակ։ Անառակ են լինում, սխալվածել են լինում, այլ ազդեցությունների տակ են լինում։ Վերադարձեք, եթե իսկապես, կրկնում եմ, եթե իսկապես կա այդ սրտացավ վերաբերմունքը ինչ որ մի բան փոխելու, ապա դրա տարբեր ձևեր կան քննարկել։ Կներեք, Փաշինյանի գլխավորությամբ այդ նեղ խումբը արդեն հեռացել է, թե այդ ճանապարհին ուզում եք հետ բերել, արդեն գնացել է, թե չի գնացել, եկեղեցուց նկատի ունեմ։ Եվ այդ հույսը ունեք, դրա համար էլ այն գործիքակազմին չեք դիմում, ինչի մասին դուք թվարկեցիք, բանադրում եւ այլն, հա, ճիշտ եմ հասկանում եկեղեցու կեսվածքը։ Տեսեք, բանադրանքը դա ամենավերջին մի որևէ այլ ամենավերջին պահն է, որ եկեղեցին կարող է անել։ Բայց այնուամենայնիվ մենք իսկապես հույս ունենք, ես անձնապես իբրև հոգևորական, որ անդրադարձ պիտի կատարեն եւ հասկանան, որ այս խոսույթը, որ հիմա կա, խնդիրների նման կերպ արծարծումը, սա չի բխում մեր ազգային պետական շահերից։ Կարելի է գալ, նստել, հոգևորականության հետ զրուցել, մեկ գավաթ սուրճ խմել, թեյ խմել, իրենց մտահոգությունները ասեն, մենք մեր մտահոգությունները ասենք։ Ի վերջո, հիմա ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, իմ նախնիները ապրել են այստեղ, ես էլ եմ ապրում, ապրելու եմ, եւ ինձ համար հայոց պետականությունն է, իմ հայրենիքը բացարձակ արժեքներ են։ Ես ընտրել եմ հոգևորականի ճանապարհը, Աստծո միջոցով իմ ժողովրդին երկրին ծառայելու, բայց ես նաև պատրաստ եմ իբրև հոգևորական հարկ եղած դեպքում իմ կյանքը տալու այս հայրենիքի համար, ինչպես իմ նախնիներն են արել, որովհետեւ մեզ համար եկեղեցին եւ հայրենիքը դրանք բացարձակ արժեքներ են։ Մենք հայրենիքին, պետականությանը չենք մոտենում անձերի միջոցով։ Եթե այս կամ այն անձը շեղվել է, այս կամ այն անձը անգամ հայոյում է մեզ, մենք չենք կարող դրանից նեղանալ եւ փորձել ինչ-որ քայլեր անել մեր պետության կամ պետականության դեմ։ Մաքսիմում այդ զավակին փորձելու եք դաստիարակելով հետ բերել, հա։ Դե ամեն դեպքում պետք է երկխոսություն լինի։ Պետք է խոսել, պետք է հասկանալ, խնդիրները համակարգել, հասկանալ ինչպես ենք փորձում այդ խնդիրները լուծել։ Եվ մի բան էլ պիտի հասկանան, որ այս նվիրապետական կառույցում առաջին սպասավորը եւ ամենամեծ պատասխանատվությունը դրված է ամենայն հայոց կաթողիկոսի վրա, որը անձնավորում է մեր բոլոր նվիրական զգացումներն ու երազները եւ չի կարելի թիրախավորել հայոց հայրապետին
հասկանալով, քաջ գիտակցելով, որ դրանով տկարացնում են եկեղեցին։ Այդպիսին է մեր կառուցվածքը։ Այդպիսին է մեր եկեղեցու նաև պատմական ընթացքը ցույց տալու։ Միգուցե իրենց ինչպես իրենց սրտի հայրապետի թեկնածուն ունեն եւ կարող են խարդավանքներով սողոսկել եւ խառնվել այդ նվիրապետությանը։ Նման հավանականություն կա։ Հնարավոր է, որ իրենք ունեն նաև իրենց սրտի հայրապետի թեկնածուն, եպիսկոպոսների թեկնածուն, վարդապետների թեկնածուն, բայց տեսեք, եկեղեցում կա կարգ ու կանոն։ Ամենայն հայոց կաթողիկոսին ընտրում է ազգային եկեղեցական ժողովը, որի անդամների 2/3-ը աշխարհականներ են։ Մի բան ձեզ ասեմ, եթե իսկապես իրենք հավատարիմ մարդիկ են, դեմոկրատ տարբերակ է, տարբերությունը կաթոլիկ։ Այո, իհարկե։ Ազգային եկեղեցու կարևոր բաղադրիչներից մեկն է, եւ ի վերջո մեր եկեղեցու կառավարմանը բազմաթիվ աշխարհականներ են մասնակցում, որտեղ մենք հոգեվորականները շատ քիչ ենք։ Եթե մարդը իրեն համարում է իսկապես հայոց եկեղեցու անդամ եւ ինքը հնազանդության նաեւ ուխտի անում, չէ՞, հայոց եկեղեցու անդամ լինելը նշանակում է նաեւ հնազանդվել եկեղեցական կանոնական որոշումներին եւ այլն եւ հայոց հայրապետին։ Մենք հայոց հայրապետին անձնապես ես չեմ մոտենում որպես Գարեգին երկրորդ կամ այս կամ այն անձ։ Ես հավատում եմ, որ ազգային եկեղեցական ժողովում խոսել է Սուրբ Հոգին եւ Սուրբ Հոգու Աստծո ներկայությունն է, որ տվյալ անձն է ընտրվել ամենայն հայոց կաթողիկոս։ Անձերից վերանանք։ Ես այսօր զավակն եմ Սուրբ Էջմիածնի, ծայրագույն վարդապետ եմ, ծառայում եմ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում, իմ ուխտն եմ հնազանդության արել Սուրբ Էջմիածնին եւ ամենայն հայոց հայրապետին, անկախ անձից ես ամեն ինչ անելու եմ, որպեսզի Սուրբ Էջմիածինը զորանա, որպեսզի հայոց հայրապետի աչքը ավելի զորավոր լինի։ Ոչ թե պիտի հեռանանք հայոց հայրապետից, այլ պիտի համախմբվենք հայոց հայրապետի շուրջ, նրան օգնելով, աջակցելով, ամեն մեկս մեր տեղում, որպեսզի առավել զորանա մեր եկեղեցին, դրանով իսկ մեր ինքնությունը եւ նաեւ մեր պետությունը։ Շնորհակալ եմ, մնաց լսող լինեն, շատ շնորհակալ եմ, Աստված օգնական հայ Սուրբ։ Աստված պահապան ձեզ։ Հիշեցնեմ, Կիզակետում այսօր Զաքարիա Ծայրագույն վարդապետ Բաղումյանն էր, Կիզակետի թողարկումներն ուշադրել տեսանյութեր դիտելու համար առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Կհանդիպենք։